նախագիծը կազմում է 5,3 կիլոմետր, միջգյուղային ճանապարհ է, սկսվում է Մուղնին Աշտարակի թաղամասը, Մուղնից եթվում է Կարփի համայնք, հետո Օհանավան։ Ընդհանուր աշխատանքը բաժանել ենք 3 փուլի։ Առաջի փուլով կատարում ենք Մուղնի մինչև եկեղեցի այս հատվածը, ինչ որ տենում եք, բազալտե եզրաքարերի կառուցումը։ Տվյալ նախագծում ունենք մոտ 5400 մետրի չափով բազալտե եզրաքար 15/30։ Հիմնանորոգման ընթացքում մենք փոփոխել ենք ճանապարհի թե երկայնական, թե լայնական պրոֆիլները։ Արդյունքում մենք ստանալու ենք ջրահեռացում, ավելի լավ ջրահեռացում եւ հարթություն։ Մենք երկարացնելու ենք ավտոճանապարհի, այսպես ասած, կյանքը։ Վերջում մենք հանձնելու ենք երկշերտ ասֆալտ 6 եւ 4 սանտիմետր հաստությամբ, ունենալու ենք հարթ երթևեկության համար շատ հարմար ճանապարհ։